շրջանակիցներ, որ այսօր օրակարգի բերվել մի հարց, որը մեր գնահատմամբ չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության սահմանադրության և սահմանադրական դատարանի որոշման պահանջներին, այն համարում ենք հստակ հանցագործություն և դրա շրջանակներում քննարկվող հարցերը բնականաբար չեն կարող լինել օրինական։ Երկրորդ կարևոր խնդիրը այն է, որ մենք հետամուտ ենք լինելու այս հարցի հետագա իրավական տասկին, Հանրապետության նախագահի ուշադրությունն ենք հրավիրում և պահանջելու ենք նրանից նաև համապատասխան ընթացակարգով վիճարկում այս հարցի։ Մյուս կարևոր խնդիրը այն է, որ Հայաստանի իշխանությունները այդպես էլ չեն հասկանում առաջնահերթությունները և արդեն 12-րդ օրն է, որ մենք պահանջել ենք ազգային անվտանգության տնօրենի, արտաքին գործերի նախարարի, պաշտպանության նախարարի և այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց ուղիղ մասնակցությամբ իրականացնել քննարկում։ Մինչդեռ այս օրերին մենք տեսնում ենք, ինչ լարված իրավիճակ է առաջանում և ոչ միայն Էրդողանի հետ սիրախաղերը, այլ նաև Ալիևի վերջին հայտարարությունները հստակ մատնանշում են այն մասին, որ մենք գործունենք մեր պետության առաջնահերթություն համարող անվտանգության խնդիրների հետ։ Ելնելով այս ամենից, Հայաստան խմբակցությունը չի մասնակցում այս ապօրինություններին։ Շնորհակալություն։ Վարման կարգով Հայկ Մամիջանյան, լռություն դահլիճում։ Հաշվի առնելով, որ այսօրվա օրակարգում ընդգրկված հարցերը առաջին հերթին իրենց ընտրությունը, թե համայնքների և թե խոշորացման տրամաբանության ընտրությունը, պարզ տեսանելի քաղաքական, խիստ քաղաքական, անցանկալի թիմ ղեկավարներին հերացման նպատակը հետապնդում, ինչպես նաև միանալով Հայաստան խմբակցության հնչեցրած առաջարկներին, պատիվոնեմ խմբակցությունը նույնպես չի մասնակցելու այս հարցի քննարկման։ Շնորհակալություն։ Լռություն դահլիճում։ Հարգելի գործընկերներ, հարգելի պատգամավորներ, գլխադասային տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողով։ Շնորհակալ եմ, պարոն Ղալումյան, ազգային փոքրամասնությունների մասով մի փոքր այսպես պարզաբանում դրացուցիչ, այսինքն իրենք ընդհանրապես անգամ իրար միջև խոշորացում չի գնալու այս պահին, այդ նկատի ունեիք, որ ասում եք, եթե տեսնեն կողքի խոշորացվող համայնքներում կա առաջընթաց, գուցե իրենք էլ միավորվեն։ Սա մեկ հարց, և երկրորդ, ցավոք սրտի մեր ընդդիմադիր գործընկերները, չգիտես այս դեպքում ինչ են ընդհանրապես մանդատները վերցրել, եթե ամեն հարցի վերաբերյալ պետք է լքեն նիստերի դահլիճը, ու հետո էլ հպարտությամբ հայտարարեն, որ իրենց պարգևավճարը կամ աշխատավարձը տալիս են ուրիշներին, բնականաբար պետք է տան, որտեղ եթե այսպես պետք է շարունակեն, կարելի է ընդհանրապես զրկել, բայց մեր ընդդիմադիր գործընկերներից ազգանունը Զենֆիրա Միրզոևան, իր նախորդ հարցը ինձ հետաքրքրեց և ուզում է հասկանա այդ հարցը իր փոխարեն, հա, տամ, որտև այս դեպքում քաղաքականությունը մի կողմ, հա, քաղաքական ուժը մի կողմ ներկայացնում է ազգային փոքրամասնություններին, խոսքը գնում էր կարծես թե մի գյուղի մասին, որտեղ ինքը նշում էր, որ մեծամասնություն են իր համայնքի ներկայացուցիչները, բայց ոստիկանության տվյալները այլ էր, այս հարցը քննարկվեց, լուծվեց, ինչպիսի լուծում տրվեց։ Շնորհակալություն պարոն Գաբրելյան հարցի համար, ազգային փոքրամասնությունների վերաբերող հատվածին ավելացնեմ, որ ազգային փոքրամասնությունների հարցով մենք եվրոպական խարտիայի առաջպարտավորություն ունենք, որ ազգային փոքրամասնություններին թողենք առանձին, հենց այդ պատճառով մենք ազգային փոքրամասնություն ներկայացնող որտեղ որ մեծամասնություն են, որ համայնքներում, մենք այդ համայնքները չենք ընդգրկել խոշորացման կազմում։ Տիկին Միրզոևայի բարձրացրած հարցը հանձնաժողովի 2-3 քննարկումների արդյունքում, հանձնաժողովի նիստերի արդյունքում, այդ հարցը բարձրացվել է նաև լիագումար նիստերի դահլիճում հանձնաժողովի կողմից կազմակերպված լսումների ժամանակ։ Ոստիկանությունը տվել է տեղեկանք, ըստ որի Դիմիտրով գյուղում 14.2% ասորիներ են ապրում, մեր գործընկերը վիճարկում էր տրված տեղեկանքը, որի մասին ոստիկանապետ այսօր առավոտ ևս մի անգամ հավաստիացրել է, որ տեղեկանքը ճշմարիտ է։ Հենց այդ պատճառով չի դիտարկվել որպես ազգային փոքրամասնություն և գյուղը խոշորացվել է։ Ընդհանրապես ազգային փոքրամասնությունների այս թյուր տեսակետը ես ուզում եմ, քանի հնարավորություն կա ևս մեկ անգամ անդրադառնալ դրան, չգիտես ինչու ես չեմ հիշում և չեմ տեսել, որ ազգային փոքրամասնությունները, երբ մարզեր է ստեղծում, ասեին, մենք ես մարզի կառուցումը չենք ուզում գնալ։ Սա նորից նույն ձևով մի հատ վարչատարածքային բաժանման նախագիծը, որը համայնքներին մեծ հնարավորություններ տալով
համայնքները մեծ նախությունելով ազգային փոքրամասնությունների հարցերին ավելի մեծ անդրադարձ են տալու եւ ավելի դրական արդյունքներ են ապահովելու եւ ազգային փոքրամասնություն ունեցող խոշոր համայնքները այնպես ինչպես ազգային ժողովում են ներկայացված մեր գործընկերներ որպես պատգամավոր քաղաքական ուժերը պարտավոր են Եվ իրենց շահերի ձելներով համոզված են, որ համասնական ավական ցուցակներում ընդգրկելու են այդ մարդկանցից անդամներ։ Իսկ հիմի ենթադրենք փոքր գյուղը, որը չի խոշորացել, որտեղ մեծամասնական ընտրություն ավականին ենթադրենք 50% ավական ու անդամներ ազգային փոքրամասնությունից են, ինչ են անելու։ Եթե մենք այսօր հնարություն ենք տվել ազգային փոքրամասնություն ներկայացնող մեր գործընկեր պատգամավորներին լինել ազգային ժողովի պատգամավոր եւ նրանք ներկայացված են տարբեր տեղեր օրինակ մեր գործընկեր պարոն Սանդիկովը երեք գործումից վերադառնալուց հետո երկար ժամանակ խոսում էր թե դրսում ինչ պայմանավորություններ ունի իրանց համայնքներին որոշակի ներդրումներ ապահովելու համար իսկ ընդդիմության գործընկերին անդրադառնալով ես գրեթե ավելացնելու ոչինչ չունեմ ձեր ասածին ես կարծում եմ որ պետք է մասնակցեին եւ եթե ընդդիմությունը Սահմանադրական իրավունքով ազգային ժողովում պետք է ներկայացնի հակառակ կարծիք, որը հիմնավորված է եւ չեն անում, դա արդեն իրանց խնդիրն է։ Արձագանք։ Շնորհակալ եմ, ամեն դեպքում 14-15% նշեցի, գուցե հետագա մեր կառավարության գործընկերների համար այսպես ասած թեկուզ քաղաքական պայմանավորվածություն լինի, որ այդտեղ գուցե նշանակով է արդեն լինում, հա, կարծես թե վարչական շրջանի ղեկավար կամ այդ համայնքից էլ ինչ-որ պաշտոն ունեն, որտեղ ամեն դեպքում այդտեղ կա այդ համայնքը եւ մենք մեր ասորի ժողովրդին բնականաբար անկախ նրանից իրենք այդտեղ բնակության 15% են թե 30 թե 40, որովհետեւ ամեն դեպքում այդ համայնքում կան այդ մարդիկ եւ իրենք էլ իրենց մշակույթը, լեզուն եւ այլն եւ այլ խնդիրները կան։ Շնորհակալություն։ Նորից եմ ուզում կրկնեմ, ես համոզված եմ, որ Դիմիտրով գյուղը ներկայացնող, թեկուզ մեծամասնություն ունեցող Հայաստանի Հանրապետության մեր լիերավ քաղաքացիները առաջիկա 1 տարի, 2 տարվա ընթացքում հասկանալու են, որ իրանց խնդիրները շատ ավելի հեշտ են լուծվում տեղական ինքնակառավարման համակարգում, որովհետև հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետությունում սկզբից մարսպետ աշխատելով, հետո պատգամավոր աշխատելով ես տեսնում եմ, որ մեզ ուղված հարցերի մեծամասնությունը գերակշիռ պետք է լուծվի համայնքների մակարդակում, որտեղ համայնքների ուժեղացնելուց բացի ուրիշ ալտերնատիվ չունենք մենք։ Արուսյակ Մանավազյան, համեցեք։ Պարոն Սարմսյան, ես պիսի հարց ուրեմն վերջին շրջանում խոշորացվող համայնքներում իմ հանդիպումների ժամանակ բնակիչների հետ Երբ հարցնում եմ, սովորաբար բոլոր տեղերում հարցս այդ խոշորացվող հետ կապված միշտ ուղում եմ, ինչ մոտեցում ունեն, բոլորը միանշանակ ոչ բոլորը